Այս զարթոնքը անկասելի է ու անշրջելի։ Եվ այսօրվա քննարկումը այն մասին չէ, թե ով ընտրվի Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Այս քննարկումը այն մասին է, թե ով է կիսում սեփական ժողովրդի ցնծությունը, բերկրանքն ու երջանկությունը, եւ ով է, որ իրեն չի կարող երջանիկ եւ լավ զգալ, քանի դեռ չի դժբախտացրել սեփական ժողովրդին։ Ժողովուրդը հաղթանակած է, եւ ուրեմն կեցցե ազատությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցե Արցախի Հանրապետությունը, կեցցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում։